Մի քանի օր առաջ ԱԺ պատգամավորներից յուրաքանչյուրի հաշվին ավելի քան 3 միլիոն դրամ է փոխանցվել։ Պատգամավորներին չեն պարզաբանել, թե ինչ գումար է, ինչու այդքան շատ։ Որպես կանոն, տարեվերջին պետական գերատեսչություններում, այդ թվում՝ խորհրդարանում, աշխատակիցները, պատգամավորները, այսպես կոչված, 13-րդ աշխատավարձ են ստանում և պատգամավորների դեպքում դեկտեմբերի աշխատավարձի հետ դա կազմում է մոտավորապես 1 միլիոն 200 հազար դրամ, դրան գումարած 500 հազար դրամ պատգամավորական գումարները։ Իսկ թե ինչ հաշվարկ է գործել, այս տարի որ գումարը եռապատկվել է, դժվար է ասել։ Հիշեցնենք, որ օրեր առաջ ԱԺ նախագահը աշխատակազմին պարգևատրելու կարգադրություն էր ստորագրել։ Մենք ԱԺ նախագահի խոսնակից հետաքրքրվեցինք, թե արդյոք այդ կարգադրությամբ են պատգամավորները 3 միլիոնից ավելի գումար ստացել, նա մեր հարցին պատասխանելու համար առաջարկեց գրավոր հարցում ներկայացնել։ Խորհրդարանում 107 պատգամավոր կա, այսինքն 321 միլիոն դրամ պետական բյուջեից գումար է դուրս գրվել, ինչն ավելի քան 800 հազար դոլար է կազմում։